ցավոք սրտի դեռ Բաքվում կան գերիներ, կան պահվող անձինք եւ կարծում ենք մեր դիրքորոշումը նույնն է, այսինքն օր առաջ այս մարդիկ պետք է ազատ արձակվեն եւ մենք վստահ ենք, որ նրանց ազատ արձակումը կգա միայն ամրապնդելու հաստատված խաղաղությունը։ Մենք շարունակում ենք մեր երկխոսությունը Ադրբեջանի հետ այս թեմայով, անշուշտ սա մեր օրակարգի ամենաառաջնային հարցերից մեկն է։ Մենք շարունակում ենք այս մասին խոսել նաև միջազգային գործընկերների հետ։ Այո, ինչպես նկատեցիք, Կարմիր խաչի գործունեության ուրեմն ավարտը Ադրբեջանում էլ ավելի է բարդացրել իրավիճակը այս առումով, այսինքն համաձայնվում ենք, որ խնդիրը կա եւ շարունակում ենք մեր ջանքերը այդ ուղղությամբ։ Նորություն չկա, այս այն հարցն է, որ երբ որ նորություն ա լինում, անմիջապես ամբողջ հասարակությունը իմանում է, նորությունը միակ է այստեղ կարա լինի նոր խմբի ուրեմն ազատ արձակումը։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։